Հարգելի պարոն քաղաքապետ, սիրելի երևանցիներ, սիրելի նախկին գործընկերներ, այս վերջին անգամ է, որ ես այս ամբիոնից կկարողանամ դիմել ձեզ, և անձնապես շատ եմ ցավում, որ այս դահլիճում իմ գործընկերների, նախկին գործընկերների մի մասը համաձայնել են դառնալ այս խայտառակ, անարդար և հակաժողովրդավարական գործընթացի մի մասը, որը ինչ փաթեթավորմամբ էլ ձեզ փորձեցին ներկայացնել, ոչ մի առումով չի բխում Երևանի շահերից, ում շահերից է բխում, նաև ձեր շահերից չի բխում, հարգելի գործընկերներ։ Ինչպես արդեն գիտեք, այս գործընթացը ուղեկցվել է ավականու մի քանի անդամների նկատմամբ տարատեսակ ճնշումներով, ինչը ևս մեկ անգամ ապացուցում է, որ այս գործընթացը ոչ լեգիտիմ է, և այս գործընթացը նպատակ ունի ամեն գնով ազատվել այն մարդկանցից, ովքեր չեն կիսում իշխող կուսակցության դիրքորոշումը։ Երեք տարի առաջ, երբ որ ես միացա իմ քայլը հետհեղափոխական դաշինքին, երբեք իմ մտքով չէր անցնի, որ իմ գործընկերների կողմից իմ առաջ խնդիր է դրվելու, որ եթե համաձայն չես, եթե չես քվեարկում իրեն դեմ, ուրեմն պետք է գնաս, կամ մանդատ ես վայր դնում, կամ սառեցնում ենք քո բոլոր ռեֆորմները, ծրագրերը, անկեղծ եմ ասում, սա իմ մտքով ուղղակի անցնել չէր կարող։ Ես միացել եմ մի թիմի, որը պայքարում էր կուսակցապետության դեմ, որը պայքարում էր հանուր թարության, որը ժողովրդին խոստանում էր, որ ցանկացած որոշումների կայացման մեջ լսելու է ժողովրդի ձայնը։ Այսօր ընդհակառակը, այս դահլիճում շատ շուտով օրենքի տարին համապատասխան օրինական կերպով կամրագրվի այդ անարդարությունը, օրինական և օրենքի տարին համապատասխան քաղաքացու ձայնը կարհամարվի և կամրապնդվի այն կուսակցապետությունը, որի դեմ մենք պայքարել ենք։ Իսկ ուր մնաց ժողովրդի ձայնը, այն ժողովրդի, որին այսքան հղում ենք կատարում։ Դուք այսօր ցավոք սրտի թքած ունեք այդ ժողովրդի, հանրային տրամադրությունների, անգամ այն մարդկանց վրա, ովքեր ընտրել են իմ քայլը դաշինքին։ Ցավում եմ, որ քայլ առ քայլ այս քաղաքական թիմը դառնում է այն, ինչի դեմ այսքան պայքարել է։ Մենք մսխում ենք հեղափոխության տված պատմական հնարավորությունը, և վերջին մեղքն ենք խփում այդ հեղափոխության վրա։ Այս երեք տարիների ընթացքում ձեզնից շատերը ինձ համար հարազատ են դարձել, և ես գիտեմ, որ այստեղ նստած են նաև ազնիվ կարգին մարդիկ, ես հասկանում եմ, որ դուք այլ տարբերակ չունեք այլ կերպ վարվելու, ուրիշ տարբերակ ձեզ չեն թողել, բայց երբ որ գալու եք ես քվեախցիկի մոտ, մնալու եք դուք և ձեր խիղճը, դուք Երևանում եք բնակվում, դուք պետք է կարողանաք նայել մարդկանց աչքերին, և ես քվեախցիկում երկու հարցի պատասխան տակ։ Ձեզ ավելի շատ հանրային շահն է հետաքրքրում, թե կուսակցական շահը, դուք ավելի շատ Երևանն եք սիրում, թե քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Այս հարցի պատասխանը ես քվեախցիկում պետք է տաք, և պետք է հետո կարողանաք ձեղջի հետ հանգիստ լինել, որտև երևանցիները ձեզ սա չեն ներելու, հետ իմացեք, դուք չեք կարողանալու դուրս գալ ու իրենց աչքերին նայել ձեր այդ որոշումը կայացնելուց հետ։ Պարոն քաղաքապետ, ես շնորհակալ եմ համատեղ աշխատանքի համար, որը մենք միասին արել ենք, ու դուք ամենայն հավանականությամբ այսօր քիչ անց կդառնաք Երևանի պատմության մեջ առաջին քաղաքապետը, որը իմպիչմենտի միջոցով հեռացվելու է իր պաշտոնից։ Ես կարծում եմ, որ այս ձևավորված քաղաքական մշակույթի պայմաններում և այս ձևավորված քաղաքական թիմի կողմից իմպիչմենտի ենթարկվեց ձեզ միայն ու միայն պատիվ է բերում։ Ես ձեզ այս առումով միայն կարող եմ շնորհավորել։ Ես կարծում եմ, որ երևանցիները, նաև այս շենքում գտնվող երևանցիները, այս դահլիճում նստած երևանցիները, դեռ երկար են հիշելու և երկար են վայելելու ձեր աշխատանքի, ձեր ջանքերի արդյունքները։ Ես հույս ունեմ և վստահ եմ, որ դուք այլ մեկ տարբերակ կգտնեք, նույնպես այլ կարգավիճակում գուցե աջակցելու քաղաքի զարգացմանը, և ես այդ ճանապարհին պատրաստ եմ ձեր կողքին լինել։ շնորհակալ եմ բոլորին համատեղ աշխատանքի համար, և ևս մեկ անգամ խնդրում եմ,
Porzek Aznivlinel, der Jeff Jerevansineri Arach. Schnell kurz.